прям издевается. Камнем отсюда достану вас. Харли, Дэвидсон. Бур-бар-бар-бар-бар-бар-бар. Это смешно. Ինչ է գալիս միտքը, երբ ասում եք Ամերիկա։ Երևի կոլա, muscle car-եր, hippie, McDonald's։ Ոչ պակաս սիմվոլներից մեկն է նաև Harley Davidson-ը։ Այսօր обзорում XL 1200 կամ Sportster, ամենադասական մոտոարտադրողից ամենադասական մոդելը։ Հետպատերազմյան KHK Harley մոդելները 1957-ին փոխարինվում են Sportster-ով։ Կողային կլապանները փոխարինվում է OHV, վերևի կլապանով, տալկաձելներով, OHV մոտորով։ Մեկ էլ ամենամեծ обновлениան երևի 86-ին Evolution մոտորն է, որ սկզբից 883 Sportster-ն է դրանով հելնում, հետո նաև 1200-ը։ Մինչև 2003 թիվ այս դասական իր իսկական ձևը պահում է։ Տարբերվում է նրանով, որ մոտորը 4 ձգած է ռամային։ 58G 92-ից 98 նյուտոն մետր տարբեր աղբյուրներում տարբեր ձև են ասում։ 1.2 մոտոր, բայց տենց քիչ ձի, պասուտի Harley ամենամեծ ֆիշկան հենց դա է, որ ձիաուժերի պիկ բան լիտրից 100 ձի չեն կամի կյանքում ու տենց մեծ նյուտոններ են թողում, լոկոմոտիվի տյագա են թողում։ Այդ մոդելային այդ հապավումների մեջ X, H, D, բանդ, չգիտեմ, Harley ֆանատները երևի կխնդան վրես, բայց ուղեղ կջարդես այդտեղ ռազմիրացանելու համար, թե որը ինչ է նշանակում։ Պասուտի այնտեղ մի պստլիկ բան փոխում են, տիպը ասենք դիմացիակը 21-ի 19-ն է, ինչ որ տառա փոխվում։ Լիթիո բանդաժա կամ սպիցովնն է, ինչ որ տառա փոխվում։ Հետևի պասաժիրի սիձելնիկ կա, ամորտիզատորները ինչ չափի են, ղեկը ինչ չափի է, բակը մեծ է, փոքր է։ Այդտենց ինչ որ մանր-մունր այդ մարքեթինգային պստլիկ բաներից մարքեթինգը Steve Jobs չի մտածել իր Apple-ով։ Սկզբից ամենասկզբից Harley Davidson-ն է մտածել։ Մի հատ պստլիկ բան փոխում են, անունը փոխվում, տիպը նոր, ինչ որ սավրիմեննի ժամանակակից մեծ առումով։ Մի քանի հատ հիմնական բազովի շարժիչ կա Harley-ի, որոնք տեղադրվում են տարբեր մոդելների վրա։ Մի քիչ պլյուս-մինուս ինչ որ բան ավելացնում են, պակասացնում են, անուն են փոխում։ Այդ սաղ այդ տասնյակներով հայյուրավոր այդ անունների տակ թաքնված է մի քանի հատ շարժիչ ընդամենը։ Ճապոնական մոտոցիկլետներից հետո որ հասկացա թե ինչով է հավաքած այս բայկը, լոմով, կվալդով, չակուչով, այտենց այս ռեստպեգեր ուներ այստեղ։ Պասուտի դուգալ չէր, պրոստը ինչ որ երկու մետաղի կտորա դրված ու երկու հատ պատնոշկա է ձգած, որ երկար ճանապարհներին առաջ դնես ֆոտը։ Այդ ամբողջ համակարգը մենակ 5 կիլո կաշ ուներ։ Այս պավարոտնիկների ձողը որ հանես 2 կիլո մենակ էսի է։ Ու սենց եթե մի քիչ հավես ունենաս, քթիծակ ունենաս մի քո ձեռով 2 հատ շուրուփով կարաս մի 60 կիլո թեթևացնես։ 4 քաշը 225 կիլոյի չափ է տրված, սոխոյը թող լինի մի 250 իր եղած չեղածով ամեն ինչով։ Մեծ առումով տեխնիկական տվյալների մասին մանրակրկիտ ասել ոնց է հավաքած, ինչ է հավաքած, ինչ է անում, Harley-ի դեպքում էդի պասության իմաստը։ Մեկը խոդ ես տալիս, ոնց որ բենզավոզ լինի կանգնած մոտդ։ Մեկը այս ահռելի սենց մանումենտալ քաշով բանով։ Մեկը ամենակարևոր երկու ֆետիշներից մեկը մոտո չքշող, մոտոսիրող, բայց չքշող մարդկանց մոտ, մեկը էսի է, մեկը սպորտ բայկն է երևի, ամեն առաջինը հարցնում է, չէ, սպորտապեր, երկրորդն էլ էսի է երևի։ Կապ չունի ինչով ես, դա խոյց ես եղել է Աֆրիկա թվինով կայնած եմ եղել ին սվետաֆորի տակ կամ չգիտեմ ուզածը ցանկացած մոտոյով կանգնած ես, մեկը ավտոյի պատուհանը կիջացնի ու կարծնի Harley Davidson ապեր։
Այստեղ մի ամբողջ թերթիկ ունեմ այդ մանրամասներով, մանրակրկիտ այդ ամեն ինչով գրված, բայց Հարլեի դեպքում էսի ոնց որ դառնում է անիմաստ էլի, էսի ոնց որ հոգով ներսի ոսկորներով է սիրում։ Լոմից սարքած ծանր անիմաստ, որտեղ որ կարելի էր բարակ պատերով տրոբա դնել, այստեղ ձողա դրած պրոստը, չգիտեմ, լիթիոմ մետալ է դրած, որտեղ որ կարելի էր ինչ-որ դետալներ պլաստմասից անել, չէ, ժեշտից, հաստ ժեշտից, նորմալ։ Ոնց որ մետախանայած չլինեն են հին մեքենաների բանի հետ կապված, ոնց որ մետախանայած չլինեն, մաքսիմում ծանր, բրուտալ, որ կվալդով սարքես, եթե անկարծ բան լինի, այդպես հավաքած մոտոյա։ Ու այս թերթիկը այստեղ պասուցի դառնում է անիմաստ։ Շատ լավ համեմատություն կլինի, եթե համեմատենք ամերիկյան հին V8, այդ 2 կլապան կամ 3 կլապան OHV կամ ոչ միայն OHV, այդ մեծ մոտորների հետ, որ տեխնիկական խարակտերիստիկաներին նայում ես, վրոդի 5-6 մոտորա, 150 ձիաուշ, 200 ձիաուշ, 220 ձիաուշ, գերմանացիները դրանից մի 400-500 ձի են քամում, էլի։ Նույնն էլ էսի 1 ու 2 մոտոր, բայց 58 ձի։ Ասում ես հետո դրա կայֆը որն է։ Իսկ կայֆն է նա, որ պասուցի տրասին ու այդ սովորական արագությունների տակ մոտորը խալաստոյի տակ աշխատում։ Այն որ իմ Rebel-ը կամ միջին սեդանը 120 քշելու համար աբարոտները հանում հասցնում է ես իմ ուր, գեր ծախսա տալիս եւ այլն, Rebel-ի դեպքում էդի 3000 աբարոտնա ոնց որ 100-3000-ի չափա։ Սրա դեպքում 100 խալաստոյի աբարոտները։ Հա, մի քիչ վերև բարձրացավ սատկում է մոտորը, ամենա նիզավոյ մոտորը, բայց այն ինչ որ սովորական առօրյայում դու անում ես, խալաստոյի աբարոտների տակ անում։ Թերությունները վիբրացիան են ասում, բայց հենց մի քիչ գազ ես տալիս այդ վիբրացիան կորում է։ Դատարկ խոտ տված, հա, հենց է գնում հետո առաջանում, ասում ես հեսա կքանդվի մոտոն երևի։ Բայց մի քիչ գազ ես տալիս, այդ ամեն ինչ կորում է։ Դե կարպ առանց ABS, առանց ոչ մի բան, չոր, մաքուր, old school, հենց իսկական ճապոնական մոտոքշողների բանի դեպքում կամ ժամանակակից տեխնիկա քշողների դեպքում էսի Harley Davidson-ը դառնում է մի քիչ չեն հասկանում, աբսուրդ է դառնում, մի քիչ անիմաստ է դառնում։ Խի այսքան մետաղ վրեն, խի սենց քիչ ձիաուշ, խի այսքան մեծ մոտոր, խի սենց old school եւ այլն։ Խոդ ես տալիս ոնց որ բենզինի ցիստեր լինի մոտը դրած։ Ձենը նորմալ մոտոքշողը ասում որ Harley ձենը լսում է, ասում է ինչը պերևոյ է աշխատում, չի աշխատում, այդ Harley այդ սովորական ֆիշկեն բան, այդ ամեն ինչը կա, հա։ В общем, это old school այդ ամեն ինչը կա։ Պասուտի այդ անունը դարել է մոտոյի անալոգ, սիմվոլ, եթե մոտո, Harley Davidson։ Ես վերջերս Ford-ի գլխավոր գործադիր տնօրենը Harley-ի խորհրդի անդամ է ու մի քիչ կֆրտում էր Harley-ի տնօրենությանը, որ եթե չզարգանան, առաջ չգնան, բանկրոտություն է սպասում Harley-ին, չեն կարա։ Վիճակները շատ վատ է ու երկու երնեք միտեղ չի լինում։ Հին Պակալենյան ուզում է որ այն ինչ որ դասական Harley-ից կար այդ բրուտալ ամեն ինչը մնա, բայց դրանք շատ քիչ են, այդքան մոտո չեն առնում։ Նոր Պակալենյանն էլ այս հին տեխնիկայի վրա այդքան ուշադրություն չի դարձնում, ավելի սկսում է նախընտրել ճապոնական կամ եվրոպական տեխնիկա։ Ճիշտ է, վերջերս արդեն մի քիչ երկու նոր շարժիչ հանեցին, տենց զարգացան, մանայինք ինչ կլինի Harley-ի դեպքում։ Ում կարելի է խորհուրդ տալ։ Մի քիչ странный բան կասեմ, բայց եթե 30+ հանգիստ նստած ոչ մեկին ոչ մի բան էլ չես ուզում ապացուցես ու առաջի մոտո ես ընտրում ու
մի քիչ ծանր քաշ ունի, եթե դրանից չես վախենում, պրինցիպի կարելի է վերցնել։ Եթե ամեն անգամ սվետաֆորի տակ BMW-ի ու մնացածի վարորդներին չես ապացուցելու, որ դու ամենաարագն ես, այլ տենց հանգիստ քշելու ես, ինչի՞ չէ, կարելի է նաև առաջի մոտ։ Բայց եթե նորը տենց փորձ չունենալով փոքր տարիքում վերցնել, երևի վсё-таки պետք չի։ Կառավարության օրգանների մասին եթե խոսանք, ամենահասարակ ձևերը հավարոտնիկներ, հաճ ձախ, ինքնաանջատվող, բիբիկլ կա, սիգնալ, լույս, kill switch, start, վերջ, գազ, տորմոզ, կոնուս։ Ոչ մի բանով ծանրաբեռնված չի, անալոգ, տրոս, պստլիկ, բակ, բայց սենց տեսքի համար, որ ամեն ինչ սիրուն լինի։ Եթե մի քիչ լավ գազ ես տալիս 150 կիլոմետրում կարելի է հանգիստ դատարկել։ Նույնը Evolution մոտորը, այս կողմից ցույց կտանք, подойди с этой стороны, Արս։ Տալկացելներով մոտոր, воздушный фильтр, վերջ, սաղ սենց մոնումենտալ մետաղից հավաքած։ Սրա վրա կոնկրետ Screaming Eagle պրիմատոկներ են դրած։ Դե բարձր է, շատ չէ, բայց դե վատ ռեմոնտ արած տանգյաջը թափում է, այդքան բարձր է։ Կարոպկա ամենահասարակ երկու ամորտիզատորներ ու ռամային ձգած, 4 ձգած մոտոր, առանց ռեզինների, առանց ոչ մի բանի, դեմ հետև դիսկ, դեմը 21 ակ, 21 ակ։ Postscriptum, շատ քիչ եմ քշել այս խառնին, ընդամենը 2 մետր ու երկար ժամանակ չեմ օգտագործել, այնպես որ կարան իմ անձնական կարծիքը սա սխալ լինի։ Մեծ առումով հիմնական ինֆորմացիան կարդացած, նայած, լսած ինֆորմացիա է։ Այս տարվա մեջ որ սեզոնը բացվի, էլի կքշենք, եթե ավելացնելու կամ ուղղելու բաներ ունենամ, առանձին կհելնի։ Ստեսություն։